Համեցեք, Իզաբել աբգարան հետո, համեցեք. Հարգելի գործընկերներ, նախև առաջ ուզում եմ, որ մենք հասկանանք, որ սա այսօր մեզ քննարկման է դրված մի հարց, որը մեծ հանրային հնչեղություն ունի և կարևոր է Երևանի բոլոր վարորդների համար, ինչպես նաև տնտեսվարողների համար։ Տեսեք ինչ վիճակում է հիմա հայտնվել քաղաքապետարանը, կա եռանկյունի, մի կողմից քաղաքային իշխանությունն է, որը պետք է կարգավորի հարցեր, մյուս կողմից տնտեսվարողներն են, մյուս կողմից բնակիչներն են, բոլորը մեր բնակիչներն են և բոլորի համար մենք պետք է մտածենք։ Մենք պետք է նաև հասկանանք, տնտեսվարողը պետք է հասկանա, որ եթե մենք իրեն արտոնում ենք մի տեղ, վաղը մյուսօր կարող է նա անհարմարություն կրի, երբ ռեստորանի դեմը չկարողանա կանգնի, որովհետև այնտեղ ենք մենք արտոնել։ Այսինքն մի շղթա է ստեղծվում, որը բավականին բարդ է, իսկ ինչի է այսպիսի իրավիճակ ստեղծվել։ Նախ որտեղից է այդ ագրեսիան մարդկանց մոտ հայտնվել ծառայողական կայանատեղիների հանդեպ։ Մեկը ես էի, որ բավականին միշտ ագրեսիվ էի տրամադրված։ Դա մշակույթի խնդիր է, դա առաջացել է, որովհետև այդ կայանատեղիների համար դուրս էին գալիս ինչ-որ մարդիկ, ինչ-որ հաստավզեր, հարձակվում էին մարդկանց կոպիտ, նույնիսկ մեքենաներն էին վնասում, ասելով գնա այստեղից և այլն։ Իսկ դա մշակույթի խնդիր է, որ մենք մեկս մյուսին չենք կարողանում լսել, մեկս մյուսի դրության մեջ մտնել։ Մյուս հարցը դա այն է, որ մենք ունենք քաղաքաշինական խնդիր։ Տարիների ընթացքում փողոցների վրա շատացել, սնկի պես աճել են խանութներ, սրճարաններ, ինչ-որ օֆիսային տարածքներ, սակայն ոչ փողոցի լայնությունն է փոխվել, ոչ կայանատեղիներ են ստորգետնյա կամ վերգետնյա կառուցվել։ Արդյունքում մենք եկել ենք այս իրավիճակին, որին այսօր առերեսվել ենք և որը մարտահրավեր է հենց մեր համար։ Այո, մենք ստանձնել ենք այդ մարտահրավերը, որ առաջնային է մեզ համար ապահովել նախ տրանսպորտի բնականոն երթևեկությունը Երևանում և կայանատեղիների հարցը։ Միայն այդպես մենք կկարողանանք անցնել թե փոքր կենտրոնում մեքենաների թիվը սահմանափակելուն, թե կայանատեղիների ինչ-որ արգելելուն։ Իսկ այսօրվա դրությամբ մենք ունենք օրենսդրություն, որին պարտավոր ենք հենվել, օրենսդրություն, որը չի արգելում տրամադրել ծառայողական կայանատեղիներ։ Ինչպես մենք պետք է տնտեսվարողին բացատրենք, ինչու ենք մենք մերժում, եթե նշված չի չափանիշ, որով մենք մերժում ենք։ Այսպիսի իրավական կազուսի մեջ ենք մենք հայտնվում և եթե մենք չենք մերժում, նաև պետք է բացատրենք, ինչու մեկին կարող է մերժենք, մեկին չմերժենք։ Այսինքն մենք նույնիսկ օրենքը արգելում է կրթական, հա, օրինակ հաստատությունների հարակից տարածքներում տրամադրել ծառայողական կայանատեղիներ, բայց այդ հարակից տարածքը շատ հեղ-հեղուկ հասկացություն է, օրինակ դպրոցի դիմացի մայթը կամ մի քիչ այն կողմ, քանի մետր այդ հարակից տարածքը։ Մենք ունենք լուրջ օրենսդրական խնդիր, կարգավորման խնդիր։ Ցավոք, եթե մենք այսօր այս հարցը հետաձգենք և սկսենք զբաղվել կարգավորմամբ, միևնույն է, մյուս տարի նոր կգործի մեր կարգավորումը։ Այնպես որ շատ բարդ իրավիճակ է և կարևոր է, որ մեր քաղաքացիները հասկանան, որ մենք բնականաբար մտածում ենք յուրաքանչյուր երևանցու շահի համար, որովհետև մեզանից յուրաքանչյուրը այստեղ վարորդ է, մեզանից յուրաքանչյուրը նաև վաղը մյուսօր կարող է ունենալ փոքր խանութ, որի դիմացը, այո, պետք է 2-3 տեղ ազատ լինի, որպեսզի կարողանան հաճախորդները մտնել։ Մի հարց, մի բան է, երբ քաղաքացին 5 րոպե կանգնացնում է մեքենան և մտնում է կողքի դեղատուն, այլ բան է, երբ նա մի ամբողջ օրով թողնում է մեքենան, իսկ օրենքը չի արգելում նրան։ Այսինքն մենք ունենք կարգավորման խնդիր, ժամանակի սահմանափակման խնդիր, այլ կարգավորումներ և դիվերսիֆիկացումներ։ Այնպես որ հարգելի քաղաքացիներ, դիմում եմ ձեզ, նախ և առաջ, թե տնտեսվարողները, թե քաղաքացիները պետք է հասկանան, որ մայրաքաղաքում ապրելը և աշխատելը իր առավելությունների հետ մեկտեղ ունի նաև լրացուցիչ պարտավորություններ։ Առավել ևս, եթե դուք տնտեսվարող եք և նախընտրում եք փոքր կենտրոնը, դուք գիտեք, որ դուք ունեք առավելություն և ունեք որոշակի շահավետ կողմեր։ Գիտակցեք նաև, որ դուք ունեք հավելյալ պատասխանատվություն, որովհետև մայրաքաղաքի փոքր կենտրոնը սիրտն է, որով մայրաքաղաքը ներկայանում է նաև Երևան այցելողներին։
Եվ եթե դուք ունեք ապրանքի առաքման խնդիր, օրինակ ձեր խանութ, ներեցեք, բայց Երևան համայնքը պարտավոր չի մտածել ձեր բիզնեսը ինչպես է պետք կազմակերպել, դա դուք պետք է կազմակերպեք, պետք է նախքան սուպերմարկետ բացելը մտածեք, որ ունենաք բակային տարածքից հա մուտք, որպեսի չկաթված արանեք նեղ փողոցը, բանուկ փողոցը առաքման մեքենաներով։ Տեսեք, այսօր ամենավատ վիճակում հավաստիացնում եմ ձեզ, Երևանում առաքիչներն են գտնվում, որովհետև մատակարար ընկերությունը նրան պարտադրում է ապրանքը տեղ հասցնել, սուպերմարկետը պահանջում է, որ ապրանքը գա, եւ ամբողջ կռիվը, ամբողջ ագրեսիան կիրառվում է խեղճ առաքիչների հանդեպ, որոնք ստիպված են լինում, այո, հաճախ երկրորդ գիծել կանգնել։ Այսինքն բիզնեսի սխալ կազմակերպման հետ խնդիր ունենք, որովհետև բիզնեսը մայրաքաղաքում չպետք է արթնանա մյուս բնակիչների հետ, պետք է արթնանա, երկու ժամ շուտ կազմակերպի իր առաքումը, պետք է երկու ժամ ուշ քնի եւ կազմակերպի իր առաքումը։ Այսինքն սա մշակութային հարց է, մայրաքաղաքում ապրելու եւ մայրաքաղաքում բիզնես վարելու հարց է։ Շնորհակալություն։